Նոր դարվան եւ Սուրբ Ծննդյան բարեփեր դոներու նախորյագին բարձր հովանավորությամբ նորին սուրբոձություն դեր Արամ առաջին վեհապար Գաթոյգոսին եւ գազմագերբությամբ Մեծդան Գիլիգիո Գաթոյգոսության Դբրևանքի դեշտության երկուշաբթի 28 դեկտեմբեր 2015-ի երեգոյան ժամը 8-ին Դբրևանքի Արմաշ երգչախումբը Անտիլիասի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայրդաջարի մեջ Սուրբ Ծննդյան համերգ մատուցեց։ Դերունական աղոթքի երկեցողութենեն ետք հոգևոր հանդիսության բացման խոսքը գդարեց Դբրևանքի դեսուչ հոգեշնոր դեր Թորքոն Վարդապետ Դոնոյան։ Հայր Սուրբը նախ շնորհակալություն հայտնեց վեհապար Հայրապետին Սույն Ցերնարգին իր շնորհած հովանավորության եւ անցամբ նախակահելուն համար, ապա ողջունել է ետք ներկաները անխոսեցավ ելույթին պատրաստության ընթացքի մասին եւ բարի ունգընտրություն մաղթեց ներկաներուն։ Պարկի բարձունս Աստուծո Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ խորակիրը գրող համերգին ջամփով խմբավարությամբ Դբրևանքի հսկիչ հոգեշնոր դեր Քարեքին Վարդապետ Շխդմյանին եւ Տաշնագի ընկերակցությամբ Օրորդ Հասմիկ Կասպարյանին Արմաշ երգչախումբը ներգահանտիսականներուն 15 բազմացային շարականներ ծննդյան եւ հոգեվոր երգեր հրամցուց։ Արագան ցայներով որքան գեղեցիկ եւ հրաբուրի չնչեցին երաժշտական գդորները, երկեցողության համաչափության ու նուրբ կատարողության հրահանգները տվող խմբավար Հայր Սուրբը անցող շուրջ 2 ամիսներուն ընթացքին գրեթե առօրյա թերությամբ աշխատած էր ուսանողներուն հետ։ Իսկ երգը երաժշտությունը արդեն Դբրևանեցին առօրյային մաս կազմող արվեստի բնակավարն է։ Դբրևանքի ուսանողը ուսման ու աղոթքի նվիրական խորհրդին գողքին ամեն օր երաժշտություն գշնչե ու գարդաշնչե։ Խորեն Մեխյանեջյանի Քրիստոս ծնավ եւ հայտնեցավի հրաշալի գդարումեն ետք իր բատկամը փոխանցելու համար փեմ բարձացավ նորին սրբությունը։ Արամ առաջին Գաթոյգոս այս արիտով գանխավ շնորհավորեց մեր ժողովրդի բոլոր զավակներուն նոր դարին եւ Սուրբ Ծնունդը միաժամանակ խաղաղություն մաղթելով համայն աշխարհին։ Ապա անբարձր կնահատեց Դբրևանքի դեշտությունը, Արմաշի խմբավարն ու անդամները Սուրբ Ծննդյան արիտով իրենց գազմագերբած եւ ներկայացուցած համերգին համար եւ ըսավ ահավասիկ Դբրևանքը։ Մեր ուսանողները Դբրևանքի մեջ այսպես կգազմավորվին։ Ահավասիկ մեր ժողովրդին հոգեվոր ու մշակույթի քիր ու թբրության աբակա սպասավորները, որոնք կգերդվին ու կդաշվին Դբրևանքի հոգեբարար մթնոլորտի մեջ։ Մեր ուսանողներուն ներկայացուցած այս փունջը երկերը գենթանի վկայությունն են, թե Դբրևանքը աստվածապանական ու հայագիտական գետրոն ըլլալուն գողքին հայ մշակույթը ծագեցնող աղբյուր է։ Սուրբ Աստվածածին վանքի մեջ գործող Դբրևանքը մեր հայրապետական աթորին քոյության երաշխիքն է։ Մենք բոլորս մեր առավելակույնը պետք է անենք, որբեսի այս սրբազան թարբնոցը մնա իր վեհության ու բարձրության վրա, հաստատեց վեհապար Հայրապետը։ Հանդիսությունը վերջ կդավ նորին սրբության բահբանիչով։